Վերնատարների հերթական խումբը Լոռու մարզի առաքում սննդամթերք այս անգամ վանաձորյային ընտանիքների համար, որոնք մեծացնում ու դաստիարակում են 4 եւ ավելի անչափահաս երեխաներ։ Գիշերը բեռնաթափման աշխատանքները ավարտվեցին, առավոտյան բացվեցին դռները 1000-ից ավելի փոքրիկների հարազատների առջև։ Սննդամթերքի բաշխման գործընթացը կարգ ու կանոնով սահուն ընթացավ։ Եկան, նախատոնական աջակցությունը ստացան ու հեռացան։ Շատ է կարևոր, աշխատանք չունեմ, դեմը նոր տարի է։ Ունեմ 2 աղջիկ, 2 տղա, 4-ն են։ Էլենաս, Էրիկաս, Էդմոնաս, Միլենաս։ Երեխաներս 4-ն են։ Ու այսպես շուրջ 200 ընտանիք, որոնք նախապես գրանցվել էին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող այս ծրագրում, լսեցին պատգամավորի տոնական բարեմաղթանքներն ու ստացան վերջինիս աջակցությունը։ Ծրագրի իրականացման համար հիմք է հանդիսացել հանգամանքը, որ ձմռանը և հատկապես տոներին ու հատկապես բազմազավակ ընտանիքները որոշակի նյութական դժվարություններ են ունենում։ Կարեն Կարապետյանը նպատակ ունի ինչ-որ չափով մեղմել դրանք ու ևս մեկ անգամ խրախուսել բազմազավակությունը։ Հիմա, երբ ընտանիքներում սննդամթերք գնելու խնդիր չկա, միջոցները կուղվեն տոնական ծախսերին, ասում են շահառուները։ Շատ կարևոր, նույնիսկ նոր կանգնած ընկեր Հուսեի ասեմ, ասում է պատրաստում ենք փող ստանալուց, այս բոլոր ուտելիքները առնելու, բայց որ տեսա շատ ուրախացա, որ իմ թորնիկները միահակին ժամանակ ապահով կլենք, շատ երախտապարտ ենք մենք Կարեն Կարապետյանին։ Կողմ շնորհակալ եմ մեր սիրելի Կարեն Կարապետյանից, որ ինքը կարողացավ մեր ժողովրդի համար շատ բաներ անի։ Սա մեծ քայլ էր ու ինքը արժանի է ամեն ինչի։ Բարի ձեզ, ընկեր Կարապետյան, ապրես, շնորհակալություն ենք հայտնում, 5 երեխային պայման հեր անմեր։ Մամա, տես տոնական օրերին շատ կարևոր է։ Սննդամթերքի բաշխման գործընթացը իրականացվեց 2 փուլով, նրանք ովքեր ինչ-ինչ պատճառներով իրենք չէին կարող գալ, հյուրընկալեցին։ Սննդամթերքը հասցեական և ժամանակին տեղ հասցնելու պատգամավորի հանձնարարականով ոչ մի շահառու ծրագրից դուրս չմնաց։ Ես շատ գոհեմ, շնորհակալ եմ, որ մեր երեխեքին հաշվի առնելով մեր ընտանիքին օգնությունը բերել եք։ 4 և ավելի երեխաներ մեծացնող ընտանիքներում իրենք են ասում, սա ոչ թե օգնություն է, այլ բազմազավակության յուրօրինակ խրախուսանք, և որ կարևոր է ճիշտ ժամանակին։ Շահառու 200 ընտանիքների 70% ունեն սոցիալական խնդիրներ, որոնց համար այս ծրագրով օրակարգային խնդիր լուծվեց, մյուս 30-ում ծնողներից գոնե մեկը ապահովված է աշխատանքով, ստացված սննդամթերքի համար նախատեսված գումարն այս դեպքում կօգնի երեխաների տոնը ավելի լավը դարձնել։ Մեզ բաներ, իհարկե, իմ երեխաները մենք ուշ չունեին, որ իհարկե նոր տարվա համար իմ տղային մի բալիկները ծնվեր պապիկի ծանակ ընկալ կլիներ, նոր, որ առաջի անգամ այլ ես այս դեպքը, բայց հույսով եմ, որ երեխիքս արդեն հասկացան, որ ծնվեր պապիկ կան, բարի մարդիկ կան ու բարի մարդկանց հաջողությունները թողեն, քան շատ լինեն, որ մեր նման բալիկներին կարողանան հասնեն և օգնեն։ Ունեմ 4 աղջիկ բալիկ, 11, 9, 6 և 1.5 տարեկան աղջիկներ ունեմ, փառք Աստծո, բոլորը լավ երեխաներ են։ Կարողանում ենք պահել լավ մարդկանց օգնության շնորհիվ։ Շնորհակալ ենք ու խրախուսում ենք, որ բոլոր ընտանիքներն էլ բազմազավակ լինեն և բոլորի գալիք նոր տարին շնորհավոր։ Հատկանշական է, որ 200 ընտանիքներում մեծացող շուրջ 1000 փոքրիկներից մոտ 550-ը տղաներ են, ապագա զինվորներ։ Բազմազավակ մայրիկներին առաջին հերթին առողջություն, որ կարողանան իրենց երեխաների համար լավ պայմաններ ստեղծեն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից նմանօրինակ ծրագրի իրականացումը ավանդական բնույթ է կրում։ Այս տարի սա 2-րդն էր, ամիսներ առաջ էլ բաշխվեց 100 տոննա սննդամթերք Լոռու մարզի մի քանի տասնյակ համայնքներում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։